ՀԿ-ի գլխավոր նիստին ուղված հայտարարություն էր, որ միասնական շտաբները ստեղծել է լավ է, բայց առանց ազատության հրապարակում հանրահավաքներ անելու շարժումը լայն թափ չի ստանա։ Համաձայն եք այդ մտքի հետ։ Իդեք որոշակի հարցեր կան, որ պետք է բնականաբար միասնակար քննարկվեն եւ միասին ընթանան, եւ այս շարժման թերևս թիվ 1 կարևոր պայմանային է, որ պետք է լինի բացարձակ համաձայնության եւ համախոհության մտնոլորտ, հատկապես 3 քաղաքական ուժերի ղեկավարների կողմից։ Ինչ որտեղ առաջում ցավոք մենք չունենք այդ դիակատար համաձայնությունը, որը երևի ժամանակի հարց է եւ կարթվի։ Իսկ ինչ վերաբերում է բոլոր հարցերի շուրջ, օրինակ առաջարկություններ են լինում, որոնք ստեղության քննարկված չեն լինում երյակի կողմից, որը իսկապես որոշակիորեն տարբեր մեկնաբանությունների տեղիք է տալիս եւ դա արդյոքում զգացվում է, բայց ես ուսում եմ, որ այդ խնդիրները կլուծվեն, որովհետեւ միասնական հարթակ կարող է միասնական ժողովուրդ ապահովել հրապարակում։ Իսկ ինչ վերաբերում է քաղաքական տարբեր ուժերի մոտեցումներին, դա նորմալ եմ դիտում, այնպես չի, որ պայմանավորվել ենք, որ բոլոր հարցերի շուրջ պետք է նույն դիրքորոշումը ունենալ, եւ ցանկացած քաղաքական ուժ կարող է, ասենք, ինքը ունենա այս դեպքում իր մոտեցումները եւ իր օրակարգը եւ իր գործնությունը։ Պատվորությունը այնպեսին է հայտարարությունից, որ ԲՀԿ-ն այդքան էլ հակված չի մեծ հարահավաքներ անելու, այդ պատճառով էլ ՀԿ-ն նման հայտարարություն արել։ Դուք ձեր ներքին քննարկումներում ունեք նման տպավորություն։ Ես արդեն ասացի, որ յուրաքանչյուր քաղաքական ուժ առայժմ ինքն է որոշում իր մարտավարությունը, որը ինչ որտեղ պետք է փոխվի այդ մոտեցումը, պետք է իսկապես լինի միասնական մոտեցում, որովհետև եթե համաժողովրդական միասնական շարժում ենք ձևավորում, պետք է այդ միասնական շարժումը նախ եւ առաջ հարթակում ձևավորվի եւ միասնական մոտեցում լինի։ Էլ եմ կրկնում, որ ի վերջո այդ արդյունքը կարծում եմ առաջիկայում կլուծվի, բայց մոտեցումները, թե ինչ ռիթմ են պատկերացնում զարգացումների, իսկապես այդ արդյունքը այդպես քննարկված չի, միասնական ես ժամացույց ճշտված չի, եւ առաջիկայում մեր երյակի քննարկումների ընթացքում կարծում եմ կանադան ռանկ այդ արդյունքին եւ վերջնական միասնական դիրքորոշում կունենանք։ Ունեք տպավորություն, որ ԲՀԿ-ն այդքան էլ հակված չի հանրահավաքների։ Դեք ես էլ եմ կրկնում, որ քաղաքինստի ժամանակ միասնական շտաբերի հետ կապված հայտարարություն արեց Գագիկ Զարուկյանը, բայց հանրահավաքին չհանրադարձա։ Ես այսպես եմ դիտում, որ եթե կա հանրահավաքի անհրաժեշտություն, պետք է այդ հանրահավաքը արվի։ Կա։ Եթե այս պահին ես դիտում եմ, որ ժողովուրդը սպասում է հանրահավաքի, բայց նաև հասկանալի է, պետք է հանրահավաքը ունենա իր բովանդակային, այսինքն իմաստը, ինչի մասին պետք է խոսքը լինի։ Եվ այստեղ է, որ պետք է 3 քաղաքական ուժերը եւ առաջին հերթին քաղաքական ուժերի առաջնորդները կարողանան միասնական, այսպես միասին ճշտել այդ օրակարգը եւ կարողանան միասին դա մատուցել հանրահավաքի մասնակիցները եւ ընդհանրապես ժողովրդին։ Եվ առաջիկայում կարծում եմ այս հանդիպումների ընթացքում այդ հարցերը կլուծվեն եւ միասնական օրակարգով եւ միասնական դիրքորոշումներով կմոտենան։ Տարաձայնությունը առաջացել հա այս երկու շաբաթվա ընթացքում հոկտեմբերի 24-ի հանրահավաքից հետո։ Ես չի ասի, թե տարաձայնություն, եթե տարաձայնություններ կան, դրանք ինչ-որ ժամանակի խնդիր են, կլուծվեն այդ տարաձայնությունները, ուղղակի շատ կարևոր է, որ 3 քաղաքական ուժեր գտնան այն ռիթմը, այս շարժման շարունակության, որը անհրաժեշտ է, որովհետեւ կրկնում եմ, նախ եւ առաջ միասնական հարթակը կարող է ապահովել միասնական հանրավակ կամ միասնական շարժում կամ համաժողովրդական շարժում։ Ուսում եմ, որ առաջիկայում այդ հարցերը կլուծվեն։ Իսկ երբ կլինի երյակի հերթական հանդիպումը խորհրդարանական ֆորմատով։ Մենք այսօր զրուցենք, խոսենք այդ մասին, պայմանավորվենք, երբ առաջիկայում կամ այսօր կամ վաղը տեղի կունենա այդ հանդիպումը։